Երաժիշտն ու քաղաքական գործիչն իրար լրացնելով նույնն են ասում, զենքի միջոցով հարցեր չեն լուծում։ Իրավիճակն ըստ նրանց հանգուցալուծվեց քիչ կորուստներով, բայց երկրի վարկանիշը տուժեց։ Որևէ մեկը չի կարող հաղթել քաղաքացիական պատերազմում։ Օրինակ Իսպանիայում մեծ ընդհանուր մի խաչ է դրված բոլորի համար հաշտության։ Այսինքն չկա պարտվող եւ հաղթող, դա մեծ դժբախտություն է եղել Իսպանիայի համար։ Զինված հարձակումներ էլի են եղել, առաջինը չէր, բայց թող վերջինը լինի։ Հաշտարարի փորձ կուտակած Ազատ Արշակյանը կառուցողական լուծումների կողմնակից է։ Ազատամարտիկ Մկրտիչ Մկրտչյանն էլ առաջարկում է պատճառները վերլուծել, անհրաժեշտ են փոփոխություններ, այն էլ արագ։ Պիտի լինի, անհնարին է, որ չլինի։ Դրական փոփոխությունների մասին խոսեց նախագահը օգոստոսի 1-ին հասարակության եւ իշխանության ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ։ Ընդգծեց նաեւ դրանց արագությունը բազմապատկելու անհրաժեշտությունը։ Ազատ Արշակյանը լսել է ուղերձը, հետեւություններ արել, սպասում է հաջորդ վճռական փուլին։ Դրան կհետևեն լուրջ գործնական քայլեր։ Մկրտիչ Մկրտչյանը չի մոռանում նաև մտավորականության մասին, որոնք դեռ պետք է գան ու նրանց պետք է վստահի հասարակությունը։ Հենց այդ մտավորականությունը կարող է լինել հասարակության եւ իշխանության կապող օղակը։ Նելի Հարությունյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։